Հոկտեմբերի 10-ին Մոսկվայում հրադադարի մասին ձեռք բերված պայմանավորվածությունը չխախտելուն կնպաստեր հակամարտության գոտում դիտորդների ներկայությունը, ինչին սակայն հենց բանակցությունների ընթացքում դեմ էր արտահայտվել Ադրբեջանը, նիստն ընդմիջելով և գործընկեր Թուրքիայի հետ քննարկելուց հետո, ասում է Ռուսաստանի պետական դումայի պատգամավոր Կոնստանտին Զատուլինն ու հավելում, որ այս հակամարտության մեջ Ադրբեջանը շատ հաճախ է դիմում ստի, փորձելով հերքել ակնառու փաստերը, իսկ գործընկեր Թուրքիան շատ վտանգավոր խաղ է խաղում, հրահրելով Ադրբեջանի շարունակելու պատերազմական գործողությունները. Турция выступает с самого начала конфликта как союзник Азербайджана. Իսկ սկզբանե Թուրքիան այս հակամարտության մեջ հանդես է գալիս որպես Ադրբեջանի գործընկեր եւ բուն պատերազմական գործողություններին մասնակցելու զատ կոորդինացնում է հրետակոծություններն ու հարցակումները, տրամադրում ադրբեջանա-թուրքական զորավարժություններից հետո մնացած ռազմական տեխնիկան, ներգրավում վարձկաններ մերձավոր արևելքից։ Վստահել Ադրբեջանի ղեկավարությանն ու զինվորականներին ես չեմ կարող, քանի որ նրանք բացահայտ ստում են, ու դա հաճախ վերածվում է զավեշտի։ Օրինակ, երբ New York Times-ում հայտնվեց F-16-ի լուսանկարները, Ալիևը նոր հոստովանեց, որ դրանք Նախիջևանում եւ Գանձակում գտնվող ինքնաթիռներն են, որոնք կիրառվել են կռվի ժամանակ։ Իսկ նրա հասարակության հետ կապերի պատասխանատուն շարունակում էր պնդել, որ ոչ օթում, ոչ էլ ցամաքում նման ինքնաթիռներ չունեն։ Ադրբեջանի կողմից Ղարաբաղի դեմ սանզազերծված պատերազմի ակունքներում կանգնած է Թուրքիան, ու հենց Թուրքիայի տարածքով եւ Թուրքիայի լուռ համաձայնությամբ էլ հայերի դեմ կռվող զինյալների շարքերը համալրվել են Սիրիայի վարձկաններով ու տարբեր ահաբեկչական կազմավորումների զինյալներով։ Դրանում այլևս ոչ մի կասկած չկա, վստահեցնում է նաեւ ռուսաստանցի փորձագետ Ալեքսանդր Մարտինովը։ Էրդոգան обостряет повестку, а Эрдоган подливает керосина в огонь. Էրդողանը սրացրեց օրակարգը, յուղլցնելով հայ-ադրբեջանական առանց այն էլ լարված հակամարտության վրա։ Ես համոզված եմ, որ հենց Էրդողանի լուր համաձայնությամբ եւ Թուրքիայի սահմանով էլ կռվի դաշտում հայտնվեցին ահաբեկչական խմբավորումներն ու Սիրիայում ռազմական պատրաստություն անցած զինյալները։ Եվ այդ մասին Էրդողանը չիմանալ չէր կարող։ Կարծում եմ, որ դա տեղի է ունեցել հենց նրանց նախաձեռնությամբ եւ համաձայնությամբ։ Այսինքն Էրդողանը առանց ուղակի միջամտության սադրիչ հայտարարություններով հրարեց ռազմական բախումը, ակնկալելով, որ դա կտևի շատ երկար։ Турция да всё время внушает Азербайджану. Այո, Թուրքիան հրահարում է Ադրբեջանին կռվելու միջև հաղթական ավարտ, իսկ թե որն է դա, մի քանի անգամ հնչեցրել է Ալիևը եւ բանակցությունների նախապայման է համարել հայկական զորքերի դուրս բերումը իրենց հողից, Լեռնային Ղարաբաղի ամբողջ տարածքից։ Հանել այնտեղից տեղի բնակցությունից ձևավորված զինվորական միավորումները նշանակում է իրականացնել հայ ժողովրդի նոր ցեղասպանություն իր իսկ հողի վրա, եւ այդ հողը համարում եմ հայկական, իսկ Արցախի ինքնորոշման փաստը, որպես կայացած երևույթ, դեռևս խորհրդային ժամանակներից։ Վանակցային սեղանի շուրջ նստելու եւ խաղաղ ճանապարով հարցին լուծում տալու Ադրբեջանի կողմից հնչեցվող նախապայման պահանջների շատերը ռուսաստանցի պատգամավորը համարում է անընդունելի, ինչպես նաեւ բացառում Թուրքիայի մասնակցությունը բանակցային գործընթացին։ На уровне руководства Российской Федерации. Ռուսաստանի ղեկավարությունը դեմ է բանակցային ձևաչափի ընդլայնմանը, ինչը Ադրբեջանը փորձում է պարտադրել եւ որպես միջնորդ երկիր առաջարկում է Թուրքիային։ Ռուսաստանի դիրքորոշումը Ղարաբաղյան հակամարտության վերաբերյալ թե փորձագիտական, թե օրենսդիր շրջանակներում համընկնում է. Ղարաբաղյան հակամարտությունը չի կարող լուծվել ռազմական ճանապարով եւ ուրեմն պետք է անհապաղ դադարեցնել պատերազմը։ Военного решения Карабахский конфликт не имеет. Ղարաբաղյան հակամարտությունը չունի ռազմական լուծում, այն միայն քաղաքական է։ Ես կարծում եմ, որ ժամանակն է երկու հակամարտող կողմերին էլ ճանաչել Լեռնային Ղարաբաղի Հանրապետության անկախությունը միջազգայինորեն երաշխավորված անվտանգությամբ։ Իսկ Մինսկի խմբի համանախագահող երկրները պետք է կարգավորեն խաղաղ մարդասիրական գործընթացը, անվտանգության գոտում ներդնելով միջազգային իրավունքի նորմերը։ Հակահաբեկչական համատեղ խորհուրդ ստեղծելու եւ տարածաշրջանում անվտանգությունն ապահովելու նպատակով Լեռնային Ղարաբաղի խորհրդարանի ուղերձն ուղղված Հայաստանի, Իրանի եւ Ռուսաստանի իշխանություններին, ըստ ռուսաստանցի օրենսդիրի, հնարավոր ու անհրաժեշտ է, սակայն առաջնային է համարում պատերազմի դադարեցումն ու տարածաշրջանում Ադրբեջանի կողմից խաթարված խաղաղության վերականգնումը։ Вы знаете, что Азербайджан и Турция отрицают этот факт.
Գիտեք, Ադրբեջանն իհարկե հերքում է իրենց կողմից կրվող ահաբեկիչների մասին լուրը, բայց մենք հավատում ենք ոչ թե Ադրբեջանին կամ Թուրքիային, այլ Ռուսաստանի արտաքին հետախուզական ծառայությանը, միջազգային փորձագետներին, տարբեր երկրների ղեկավարներին, ովքեր այս ամենը հաստատում են փաստերով։ Ես տեսնում եմ, որ այդ ահաբեկիչները կան ու անգամ պահանջված են Ադրբեջանում, այնպես որ ստիպված եմ ասել, թույլ տվեք չհավատալ ձեզ, պարոն Ալիև։ Սուսանա Հովանեսյան, Դավիթ Մուսինյան, Արման Մսրյան, Մոսկվա, Երկիրն այսօր։